Կրեմլում հույս ունեն, որ Եվրամիության հետ Հայաստանի ինդլայն բաց համագործակցությունը չի վնասի Երևանի և Մոսկվայի հարաբերությունների զարգացմանը և Հայաստանը չի գնա Ուկրաինայի ճանապարով։ Այսպիսի հայտարարություն է արել Ռուսաստանի նախագահի մամուլի խարտուղարը, մեկտաբանելով Եվրամիությունից Հայաստանին տրամադրվող 10 միլիոն եվրոյի ռազմատեխնիկական օգնությունը։ Հայաստանը ինքնիշխան երկիր է, ինքն է ընտրում փոխգործակցության առաջնահերթ ուղիները, բայց նաև մեր դաշնակիցն է Հայաստանը, չէինք ցանկանա, որ փնտրտուքները այդ երկիրը տանեին այն ճանապարհով, որ ժամանակին ընտրել է Կիևի ռեժիմը, հայտարարել է Պեսկովը։